Առաքինությունները գտնվում են ավերորդությունների և տերությունների մեջտեղում։ Հոգ տանենք մեր մասին եղբայրներ, լինենք ուշադիր։ Ով մեզ վերստին գտա այս ժամանակը, եթե մենք զուր դեղը վատնենք այն։ Արդարև, մենք հետո պիտի փնտրենք այս օրերը, բայց չենք գտնի։ Ապա Արսենը միշտ ասում էր իրեն. Արսեն, ինչի համար դու դուրս ելար աշխարից, իսկ մենք գտնվում ենք այնպիսի գործանարար հեղկության մեջ, որ նույնիսկ չգիտենք, թե մենք ինչ էինք ցանկանում այն ժամանակ, երբ ելանք աշխարից, և դրա համար ոչ միայն չենք առաջ դիմում, այլ մշտապես վշտանում ենք։ Սա պատահում է մեզ այն պատճառով, որ մենք ուշիմություն չունենք մեր սրդում։ Արդարև, եթե մենք ցանկանայինք փոքրինչ ճկնել, ապա մենք այդքան շատ չէինք վշտանա և դժվարություններ չէինք գրի, քանզի եթե մեկը սկզբում ստիպում է իրեն, ապա շարունակելով ճկնել, նա կամաց առաջ դիմում է և հետո հանգստությամբ, հեշտությամբ է գործում առաքինությունները, քանզի Աստված, տեսնելով, որ նա ստիպում է իրեն, հասնում է օգնության։ Եվ այդպես մենք էլ մեզ ստիպենք, բարի սկիզբ տնենք, չեր մեր անտորեն բարին ցանկանանք, քանզի թեև մենք դագավին չենք հասել գադարելիության, սակայն հենց միայն այս ցանկությունն արդենիս սկիզբն է մեր փրկության։ Այս ցանկությունից մղված մենք սկսում ենք Աստծո օգնությամբ նաև ճկնել, իսկ ճկնության միջոցով առաքինություն ցերկվելու օժանդակություն ենք ստանում։ Դրա համար է հայրերից մեկը ասել է. «Դուր արյունդ և ստացիր հոգին, այսինքն ճկնիր և կստանաս առաքինության սովորություն»։ Երբ ես ուսանում էի աշխարհի գիտությունները, սկսպում այն բավականին ծանր էր տվում, և երբ ես մոտենում էի վերցնելու կիրկը, և գտնվում էի այնպիսի վիճակում, ինչպես որ մարդը գնում է մերցենալու քազանին, իսկ երբ ես շարունակում էի ստիպել ինձ, Աստված օգնում էր ինձ, և իմ չարասիրությունը ինձ մոտ վերածվեց այնպիսի սովորության, որ ես ընտերցանության հանդեպ չեր մեր անտությունից այլևս չէի նկատում, թե ինչ եմ ուտում, կամ ինչ եմ խմում, կամ ինչպես եմ գնում։ Եվ երբեք թույլ չէի տալիս ինձ դարբել ճաշկերույթի ընկերներիցս որևէ մեկի հետ, և նույնիսկ նրանց հետ զրույցի չէի բռնվում ընտերցանության ժամանակ, թեև ես շփվող էի և սիրում էի իմ ընկերներին։ Երբ ուսուցիչը արձակում էր մեզ, ես լվացվում էի չրով, քանզի դոչորվում էի անչափ ընտերցանությունից և գարիկ ունեի ամեն օր թարմանալու չրով։ Գալով տուն, չգիտեի, թե ինչ պիտի ուտեմ, քանզի գերագրիս հարցը տնօրինելու համար ազատ ժամանակ չէի կարողանում գտնել, սակայն ես մի հավատարի մարդ ունեի, որ պատրաստում էր ինձ համար, ինչ որ ցանկանում էր։ Իսկ ես ուտում էի, ինչ որ պատրաստ էի գտնում, քիրքը միշտապես ունենալով իմ կողքին, անկողնուս վրա և հաճախ խորամուխ էի լինում նրա մեջ։ Նմանապես և քնած ժամանակ այն իմ կողքին էր, սեղանիս վրա, և փոքրինչ նչելով ես իսկուն վեր էի թռչում, որպեսի շարունակեմ ընտերցանությունը։ Դարձյալ երեկոյան, երբ ես տուն էի վերադառնում ժամերկությունից, վարում էի գանթեղը և շարունակում էի ընտերցանությունը մինչև կեսգիշեր, և ընդհանրապես գտնվում էի այնպիսի վիճակում, որ ընտերցանության պատճառով բոլորովին չգիտեի, թե ինչ բան է հանգստի քաղցրությունը։ Եվ այսպես, երբ ես ընդունվեցի վանք, ապա ասացի ինքս ինձ. Եթե արդակին իմաստությունը
հուսանելիս իմ մեջ ձնվեց այդպիսի ցանկություն եւ այդպիսի չերմություն այն պատճառով, որ ես վարժվեցի ընտերցանության մեջ եւ այն ինձ մոտ վերածվեց սովորության, ապա առավել եւս այդպես կլինի առաքինությունները ուսանելու ժամանակ, եւ այս օրինագից ես շատ ուժ ու երանդ քաղեցի։ Այդպես, եթե մեկը ցանկանում է առաքինություն ձեռք բերել, ապա նա չպետք է լինի անպույտ ու ցրված, քանզի ինչպես ադաղցակորձություն սովորել ցանկացողը չի բացվում այլ արհեստով, այնպես էլ նրանք, ովքեր ուզում են ուսանել հոգևոր շինության գործը, չպետք է սպավեն որևէ այլ բանով, այլ օր ու գիշեր սովորեն այս մասին, թե ինչպես կարելի է ձեռք բերել այն։ Իսկ ովքեր այլ գերբ են մոդենում այս գործին, ոչ միայն չեն առաջդիմում, այլև գոդրվում են, անմտորեն նեղելով իրենց։ Կանզի ով ուշադիր չի լինում իր անձի հանդեպ ու չի ճգնում, նա հեշտությամբ շեղվում է առաքինությունից, որովհետև առաքինությունները մեջտեղում են և այն արքայական ուղի են, որի մասին մի Սուրբ Ծեր Բենյամին անունով ասել է. «Գնացեք արքայական ճանապարով և հաշվեցեք մրցասպարեզի վերստեր»։ Եվ այսպես, առաքինությունները, ինչպես ես ասացի, գտնվում են ավելորդությունների և տերությունների մեջտեղում։ Դրա համար էլ Սուրբ Գրկում ասված է. «Չշեղվեք ոչ աջ, ոչ ձախ, այլ գնացեք արքայական ճանապարով»։ Երկրորդ օրինաց 5:32։ Եվ Սուրբ Բարսեղն ասում է. «Սրդով ուղիղ է նա, ու միտքը չի շեղվում ոչ դեպի ավելորդություն, ոչ դեպի տերություն, այլ ուղղվում է միայն դեպի առաքինության մեջտեղ»։ Ապա Տորոթեոս Հոգեշահ ուսուցումները, Խրատանի Աբաշխարության գրքից։